ես կարծում եմ, որ մենք չունենք այնպես էլիտար այդ մասը, հա, մենք ունենք միջոց այնպես կիսափախած, կիսաբոմժական իրավիճակն է մեզ մոտ, եւ որ դրանով հիմնականում եւ մենք չունենք այդ լավ product-ը, որ կարող են ներկայացնել COVID-ի մասում, բայց դա այնպես է, մենք ունենք այնպես թափթփուկ աղջիկներ, որոնք որ այդ մասով զբաղվում են, ու որոնք որ ավելի շատ պարսիկներին են հետաքրքրում։ Բայց մենք չունենք այն էլիտար վիճակը, որ կարանք այդ մասով, ասենք, ներկայացնենք ոչ թե դառնա Ուկրաինան կամ Ռուսաստանն, օքե։ Մենք չունենք։ Մենք այդ product-ը չունենք, մենք գլուխ չունենք, չենք ունենա։